Armtimes.get կոմը գրում է. Մայիսի 4-ին ժամը 22:10-ի սահմաններում ՀՀ ներքին գործերի նախարարության ոստիկանության հարաբերի բաժինը զանգահարել Երևանի բնակիչ 20-ամյա Անահիտ Յեն եւ հայտնել, որ ապրիլի 29-ին ժամը 19:00-ին Կոմիտասի Պողոտայի եկեղեցու մոտ վաց զգալու հետևանքով զանգահարել է շտապօգնություն, որից հետո ժամանել է շտապօգնության բժիշկը, որը հետո իրեն է տրամադրել իր անձնական հեռախոսահամարը, որպեսզի հետագայում առողջական խնդիրներ ունենալու դեպքում իրեն դիմի։ Շամշան.com-ի հաղորդման մայիսի 4-ին ժամը 21:00-ին Անահիտ Յեն զանգահարել է բժշկին եւ հայտնել, որ իրեն վատ է զգում, ու բժիշկը մոտեցել է Կոմիտասի Պողոտայի եկեղեցու մոտ իր սեփական ավտոմեքենայով, ապա Անահիտ Յեն ավտոմեքենայի մեջ կատարել է ներարկում եւ միացրել կաթիլային, որից հետո իբր թե ստուգում կատարելու համար քաշել է Անահիտ Յեն իր կոմ բռնի ուժով համբուրել, ինչպես նաեւ թույլ չի տվել ավտոմեքենայից դուրս գալ։